Լսել եք Սամվել Կարապետյանի 5 տնտեսական քայլերի մասին։ Դե լավ կլինի, որ տենսին ժողովրդի մասին մտածում է։ Նա լսել է, նորմալ է, լավ են ասում։ Նա լավ կլինի մեզ համար։ Փոքր ժողովրդին աղքատությունը վերցնել համար։ Ինքը ինձ էլ է օգնել։ Շատ է օգնել, օրինակ ինձ ավտո է, փողատով էլ ավտո եմ առել, այն չորրորդ խոխի համար փողատով Ղարաբաղ։ Եվ վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Դե նորմալ։ Ես կընդունեմ, կհարգեմ։ Ուրախ ենք, որ մասնակցում է։ Ինքը լավ է, ինքը շատ բարեգործություն անում է, ուզում եք ինքն հələ մենք ազատվի, կա բարերար մարդ է, մենք ոչ մի վատ բան տեսած չենք։ Ողջունում եմ բոլորի քաղաքական մոտեցումը մեր պետականության զարգացման մեջ։ Ամեն դեպքում ուրախ եմ։ Թող Սամվելն էլ գա, թող Ռուբեն Վարդանյանն էլ ազատվի գա եւ թող բոլորն էլ գան ու մասնակցեն մեր պետության շենացման։ Որ ասում է անի լավ ա, ոչ։ Կանի էլ նենց հոզոր մարդ ա էլիս։ Փող ունի, բիզնեսին ունի, գաղափար ունի, շատ հնարավոր է որ չխանգարեն անի։ Շատ լավ է, եթե իրա գործ սուտ չինի, մի 300 000 աշխատատեղ ստեսի Հայաստանը կծախի։ Համաձայն։ Հո իրա գործի, համաձայն։ Դե դա շատ լավ, որ տենց բաներ անի շատ լավ է։ Նորմալ է։ Հովատում ես։ Հա, նորմալ է։ Հովատում եմ, բա ինչ եմ անում։ Խե չեմ հովատում, Սամվել Կարապետյանը ուժեղ մարդ։